clinic or in a statin procedure. Hargeli, Sirli, Yev Karotatsen Yerner. Kartem Khoseli, որովհետև դեռ լիովին ապակինված չէ։ Ելույթիս համար ես ընտրել եմ ինքնահարցազրույցի ժանրը, նկատի ունենալով հանրության ուզող ամենակարևոր հարցերը։ Հարց առաջին. Որն է Արցախյան վերջին պատերազմում մեր կրած պարտության պատճառը։ Պատասխան. Մենք պարտվել ենք ոչ թե Ադրբեջանին, այլ պարտությունն ինքներս ենք բերել մեր գլխին։ Վերջին 23 տարիների ընթացքում մեր երկրի իշխանությունների վարած արկածախնդրական ու անպատասխանատու քաղաքականության հետևանքով։ Պարտության հիմքը դրվել է 1998 թվականին այդ իշխանությունների կողմից որդեգրված ստատուս քվոյի պահպանման և ոչ մի թիզ հող չզիջելու հնարավորության սին հավատամքի վրա։ Իսկ պարտության ավարտը ազդարարվել է Փաշինյանի «Արցախը Հայաստան է» և «Վերջ» սադրիչ հայտարարությամբ, և ինչը եղավ Հայաստանի «Վերջը», Ղարաբաղի «Վերջը»։ 23 տարի շարունակ մեր իշխանությունների կողմից հաշվի չեն առնվել իրատեսական քաղաքականության 3 կարևորագույն գործոնները, որոնք են ուժերի հարաբերակցությունը, դաշնակիցների արկայության կամ բացակայության հանգամանքը և երրորդ ամենագլխավորը ժամանակի անշրջելիությունը։ Այսինքն այն պարզ ճշմարտությունը, որ եթե մի բան հնարավոր է այսօր, պարտադիր չէ, որ հնարավոր լինի վաղը։ Շատ պարզ բաները, որ մեր իշխանությունները չեն հասկացել։ Պարզ, պարզագույն, սա քաղաքականության այբուբենն է։ Պատկերավոր ասած, այդ իշխանությունները արդեն 23 տարի շարունակ դրսևորել են խաղամոլի վարքագից, այսինքն ավելին շահելու ձգտումով և ծնորքներով նոր խաղադրույքներ են կատարել, այդ պատճառով կորցնելով նաև արդեն իրենց շահածը։ Չեմ ցանկանում ավելի մանրամասնել, որովհետև մտադիր եմ օրերս հանդես գալ այս հարցին նվիրված, կոնկրետ այս հարցին նվիրված ծավալուն հոդվածով, մի քանի օրից կտեսնեք այդ հոդվածը։ Հարց երկրորդ. Եթե այս ամենը գիտակցում էի այդ պահին, 98 թվականին, և զգուշացնում էի, ապա ինչու չդիմեցի ժողովրդին և նախընտրեցի հրաժարվել նախագահի պաշտոնից։ Պատասխան. Նախ և առաջ ժողովրդին բացի բաց դիմել եմ պատերազմ թեխաղաղություն հոդվածով։ Իսկ նախագահի պաշտոնից հրաժարվել եմ քաղաքացիական պատերազմից խուսափելու նկատառումով։ Ինչու ես հիմա կբացատրեմ։ Խաղաղության իմ ծրագիրը տապալելուն ուղված իրենց գործողություններում իշխանության ներսում ձևավորված խմբավորմանը անուններ չեմ տալիս, դուք շատ արդեն փորձված գործիչներ եք, հասկանում եք ամեն ինչ։
իշխանության ներսում ձևավորված խմբավորմանը հաջողվել էր քայքայել խորհրդարանական մեծամասնությունը եւ ինձ փաստորեն զրկել քաղաքական ուժերի աջակցությունից։ Մի տերմին կար, ասում էին արնետավազք։ Այդ է տեղի ունեցել։ Այս առիթով ուզում եմ մի գաղտնիք բացահայտել։ Անշուշտ իշխանության ներսում, այսինքն Վազգեն Սարգսյանի եւ Ռոբերտ Քոչարյանի շրջապատում ոչ բոլոր ուժերն էին, որ գոհ էին իրադարձությունների նման զարգացումից։ Շատերի, այդ թվում բանակի, ազգային անվտանգության, ոստիկանության, երկրապահի որոշ շրջանակների կողմից ես ստացել եմ աջակցության լուրջ առաջարկներ եւ այդ հեղաշրջումը զսպելու պատրաստակամություն։ Աջակցության առաջարկ եմ ստացել նաեւ Ռուսաստանից անձին նախագահ Ելցինի, ինչի մասին վերջինս հրապարակավ հանդես է եկել իմ հրաժարականի հաջորդ օրը։ Տեսագրությունը կարող եք տեսնել համացանցում։ Ես մերժել եմ աջակցության բոլոր այդ առաջարկները, կրկնում եմ, բացառապես քաղաքացիական պատերազմից խուսափելու համար։ Չեմ չափազանցում, Վազգեն Սարգսյանը եւ Ռոբերտ Քոչարյանը պատրաստ էին նման պատերազմի։ Հարց երրորդ. Ինչ էր նշանակում առաջիկա ընտրություններին Հայաստանի Հանրապետության երեք նախկին նախագահների ազգային համաձայնության դաշինքով մասնակցելու առաջարկը։ Մի պարագայում, երբ Ռոբերտ Քոչարյանի եւ Սերժ Սարգսյանի հետ ես ունեցել եմ մեղմ ասած ոչ այնքան բարեկամական հարաբերություններ։ Պատասխան, նկատած կլինեք, որ սա վերջին շրջանում Հայաստանում ամենաշատ քննարկվող հարցն է։ Հրապարակ են նետվել հազար ու մի անհեթեթ մեկնաբանություններ, դավադրապաշտական տեսություններ եւ բարոյական տեսակետից արտահայտված տարակուսանքներ։ Սակայն ըստ էության միայն քչերին է հաջողվել ըմբռնել այդ առաջարկի քաղաքական բովանդակությունը։ Եվ դա նույնիսկ այն պարագայում, երբ Ռոբերտ Քոչարյանին եւ Սերժ Սարգսյանին ուղված իմ առաջարկի հրապարակված տեքստերում ես տվել եմ անգամ այդ հանելուկի բանալին։ Այն է, մի կողմից խափանել Նիկոլ Փաշինյանի վերարտադրությունը, մյուս կողմից բացառել Ռոբերտ Քոչարյանի վերահաստատումը պետության ղեկին։ Ինչը երաշխավորվում էր երեք նախագահների կողմից պետական որևէ պաշտոն չզբաղեցնելու իմ առաջարկած պայմանով։ Լուծվում էին երկու հարցներ։ Հարց չորրորդ. Այդ դեպքում ով էր զբաղեցնելու վարչապետի պաշտոնը։ Պատասխան, իմ կարծիքով անհրաժեշտ էր ձևավորել հիմնականում տեխնոկրատերից կազմված ճգնաժամային կառավարություն լուրջ փորձառությամբ եւ կառավարչական հմտություններով օժտված վարչապետի գլխավորությամբ։ Հարց 5-րդ. Ինչու այնուամենայնիվ Ռոբերտ Քոչարյանը նույնիսկ առանց քննարկման կտրականապես մերժեց իմ առաջարկը։ Պատասխան, Քոչարյանի կողմից իմ առաջարկի մերժումը նշանակում է, որ նա առաջնորդվում է ոչ թե պետական շահի գիտակցությամբ, այլ բացառապես
Nikol Paşinyan'ից վրեժ ուծելու մոլուցքով։ Ուրիշ մոտիվացիա նա չունի։ Սերժ Սարգսյանի պարագան այլ է։ Նա իշխանության վերադառնալու նպատակ չի հետապնդում և մասնակցելով ընտրություններին պարզապես ուզում է իր պարտքը կատարել սեփական կուսակցության նկատմամբ և հանրապետականների թեկուզ մի փոքրիկ խմբի ներկայացված տեսնել ազգային ժողովում։ Սա թեև մարդկային տեսակետից գնահատելի քայլ է, այնուամենայնիվ նույնպես որևէ կապ չունի պետական շահի դիտակցության հետ։ Հարց 6-րդ. Իսկ ինչպես բացատրել հանրության անկեղծորեն, իսկ քաղաքական շրջանակների կողմից չարամտորեն արտահայտված այն տարակուսանքը, որ ես դաշինքի առաջարկով դիմել եմ Քոչարյանին և Սարգսյանին, որոնց հետ ունեցել եմ ոչ միայն տարաձայնություններ և հակասություններ, այլև կոշտ հակամարտություն։ Դու գիտեք ինչի մասին է խոսքը։ Պատասխան, ազգային համաձայնության դաշինքները կամ կառավարությունները, որպես կանոն, աշխարհի բազմաթիվ երկրներում ձևավորվում են հենց այն ուժերի միջև, որոնք լրջագույն հակասություններ են ունեցել իրար հետ և նույնիսկ միմյանց դեմ մարտնչել քաղաքացիական պատերազմներում, կոտորել են իրար, հետո նստել ազգային համաձայնության կառավարություն են ձևավորել։ Եթե այս հանգամանքը չլիներ, ազգային համաձայնության կառավարությունների կամ դաշինքների ձևավորման կարիք երբեք չէր լինի։ Նման կարիք առաջանում է միայն այն պայմաններում, երբ հակամարտող ուժերը գիտակցում են, որ երկիրը հայտնվել է կործանման եզրին և հանում պետականության, նրանք նույնիսկ դիմում են արտակարգ քայլերի, ազգային համաձայնության կառավարությունների առաջին գործը բազմաթիվ դեպքերին է։ Շատ դեպքերում լինում է ընդհանուր համաներման հայտարարումը բոլորի նկատմամբ, ինչի իմաստն այն է, որ գիծ է քաշվում անցյալի ու ներկայի միջև, դրանով ազդարարելով պետության կայունացման և զարգացման նոր հանգրվանի սկիզբը։ Սա է ելքը։ Գուցե զարմանալի թվա, եթե ասեմ, հաստատ զարմանալու եք, որ ազգային համաձայնության կառավարումը նորություն չէ Հայաստանի համար, որ այդ ավանդույթը կիրառվել է նաև Հայաստանում, չեք նկատել։ Իրականում այդպիսին էին դասական ազգային համաձայնության կառավարություններ էին Հայաստանի Հանրապետության Վազգեն Մանուկյանի, Գագիկ Հարությունյանի, Խոսրով Հարությունյանի, Հրանտ Բագրատյանի գլխավորած կառավարությունները, որոնց անդամների մեծագույն մասը կոմունիստներ էին, նախկին պետական պաշտոնյաներ։ Խորհրդային կոմունիստական իշխանությունների և Ղարաբաղյան ու Հայոց համազգային շարժման հակասություններն ու հակամարտությունները շատ ավելի դաժան էին, քան երեք նախագահների միջև։ Եղել էին և մասսայական բանտարկություններ, Երևանի կենտրոնում կազմած արյունալի սադրանքներ շարժման նկատմամբ։ Եվ այս հանգամանքում մենք գնացինք այսպիսի կառավարությունների ձևավորմանը։ Ի տարբերություն ետ խորհրդային մի շարք այլ երկրների, որոնցում կոմունիստական նախկին իշխանությունների նկատմամբ վենդետա կիրառվեց շատ հանրապետություններում, Հայաստանում դա տեղի չունեցավ, ինչը և ապահովեց Հայաստանում լուրջ քաղաքական և տնտեսական բարեփոխումների իրականացման
երկրիկայունացման եւ Ղարաբաղյան առաջին պատերազմում տարած հաղթանակի հիմքը։ Եթե մենք կոմունիստների նկատմամբ այդպիսի վերաբերմունք ցուցաբերեինք, Ղարաբաղյան առաջին հաղթանակ գոյություն չէր ունենա։ Չէր ունենա։ Դա պատիվ է բերում ինչպես մերս, այնպես նաև կոմունիստներին։ Հարց 7-րդ. Ինչ խնդիրների լուծման ակնկալիքներ ունեմ առաջիկա ընտրություններից։ Պատասխան. Առաջին, նախ եւ առաջ թույլ չտալ Նիկոլ Փաշինյանի իշխանության վերարտադրությունը։ Ինչնի դեպ 100%-ով լուծելի էր երեք նախագահների դաշինքի կայացման պարագայում։ Դա լուծված հարց էր, եթե այդ դաշինքը կայանար։ Նիկոլը երբեք չէր վերադառնա իշխանության։ Երկրորդ, բացառել Ռոբերտ Քոչարյանի հաղթանակը, ինչը ևս լուծվում էր նույն պարագայում։ Ի դեպ, վերջինիս կողմից իմ առաջարկի մերժումից հետո ես նրան անկեղծորեն ասել եմ, նույն այդ հանդիպման ժամանակ, որի մասին դուք գիտեք, որ ես այդ դեպքում ստիպված եմ լինելու պայքարել նույնքան կատաղի ոչ միայն Քոչարյանի, այլև իր դեմ, ոչ միայն Փաշինյանի, այլև իր Քոչարյանի դեմ։ Սա էր եղել, ասել եմ անկեղծորեն, նույնիսկ կատակել եմ, ես նստած էր ինքն էլ Սարգսյանն էլ, Ղարաբաղի նախկին նախագահներն էլ, ասել եմ, ես կդաշնակցեմ Սերժ Սարգսյանի հետ և կպայքարեմ կոդեմ Ռոբերտ, իմացի։ Հետո իմացի, գիտեք, հետո նաև Սերժին առաջարկել է միասնական դաշինքով գնալ։ Ինչևէ, պարտության պատճառով մենք արժանացանք շատ երկրների կարեկցանքին ու խղճահարությանը։ Իսկ Փաշինյանի կամ Քոչարյանի հաղթանակի դեպքում արժանանալու ենք ողջ աշխարհի ծաղրուծանակին։ Աշխարհը չի հասկանալու, թե ինչպես է հայ ժողովուրդը ղեկավար ընտրում այն ուժերից մեկին կամ մյուսին, որը կործանման է հասցրել երկիրը։ Հարց 8-րդ. Իսկ ինչով է վտանգավոր թե Փաշինյանի, թե Քոչարյանի հաղթանակը։ Պատասխան. Վտանգավոր է նրանով, որ երկուսից որևէ մեկի հաղթանակի պարագայում էլ ներքաղաքական հակամարտությունը ոչ միայն չի դադարելու, այլև ավելի է հասկանալու, և իշխանությունը հնարավորություն չի ունենալու զբաղվել առաջին հերթին անվտանգության հետ կապված, ինչպես նաև երկրի առջև կանգնած քաղաքական, տնտեսական, սոցիալական հրատապ լուծում պահանջող բազմաթիվ այլ խնդիրներով։ Որևէ մեկի հաղթանակի դեպքում էլ այդ Հայաստանի ցնցումները շարունակվելու են։ Նույնքան վտանգավոր է նաև երրորդ տարբերակը, այն է մի քանի կուսակցություններից կազմված թույլ կոալիցիոն կառավարության ձևավորումը, որոնք սովորություն ունեն կես տարին մեկ փոփոխվելու նորանոր կառավարություններ ստեղծելու։ Լիտվայում հանրապետական, խորհրդանական հանրապետություն է, այս ընթացքում 11 կառավարություն է փոխվել։ Կես տարին մեկ, մեկ տարին մեկ, ընդհանրապես, եթե փոքր կուսակցությունների կոալիցիա է, դա է տեղի ունենալու, որը երկրի ապակայունության ամենացծուն ցուցանիշն է։ Այս ամենը նշանակում է, որ մեզ այսօր արդեն սարսափեցնող ապակայունություն ընտրություններից հետո ավելի է խորանալու, և մենք հայտնվելու ենք շատ ավելի վտանգավոր և տևական ցնցումների մեջ, որոնք հանգեցնելու են առաջին արտահայտությունը դրա լինելու է, արտագաղթի սոսկալի ծավալների առաջացմանը, սոսկալի,
Հայաստանը մարդաթափ է լինելու ուղակի Սա չէին հասկանում 30 տարի դա այդ պրոցեսը միշտ է եղել Սա էր նաև մեր պարտության պատճառներից մեկը Այս մտավախությունը խիստ այժմական է դարձնում կառավարման խորհրդարանական համակարգից կրկին կիսանախագահական համակարգին վերադառնալու գաղափարը դա արդեն շրջանառվում է Որնի դեպ մշտապես եղել է հայ ազգային կոնգրեսի սկզբունքային դիրքորոշումը Համաշխարհային փորձը ցույց է տալիս ինչը հաստատվում է նաև մեր երկրի վերջին 3 տարիների սեփական փորձով որ կառավարման խորհրդարանական համակարգը արդյունավետ եւ կենսունակ է միայն 2-3 խոշոր կուսակցություններ ունեցող կայացած ժողովրդավարություններում Մինչդեռ մեր նման երկրներում այն որպես կանոն դառնում է մշտական ցնցումների եւ կառավարական ճգնաժամերի պատճառ։ Նշված նկատառումներով հանդերձ կառավարման կիսանախագահական համակարգին վերադառնալու հարցում շտապողականությունը խիստ վտանգավոր հետևաբար անթույլատրելի է հիմական խոսակցություններ արագ անցնել այդ Ինչու՞։ Դա պիտի լինի հանդարտ պայմաններում, ոչ թե ցնցվող հասարակության պայմաններում։ Դրան պետք է անդրադառնալ, իմ կարծիքով, 1-2 տարի անց երկրի կայունության ապահովումից և ժողովրդի հոգեկան հավասարակշռության վերականգնումից հետո։ Հիմա եթե վերադառնանք ժամանակական այդ բանին, դա կարող է շատ ավելի խորացնել ներքին ապակայունությունը։ Հարց 9-րդ։ Նստացեք բոլորդ։ Հանկարծ չընկնեք։ Պատասխան։ Դեռ պատասխան չասեմ, հարց ասեմ։ Հայ ազգային կոնգրեսը այսքան խոսելուց հետո սրան են սպասում։ Մասնակցելու է արդյոք առաջիկա ընտրություններին, թե ոչ։ Ես ինչ այո, ուրեմն չեք մասնակցելու։ Ես այդ ձեր այոն։ Նստեք։ Բայց զգուշացնում եմ, մի բան եմ ասելու, դրանից հետո ավելի ուժեղ ծափ չտակ, դալիճը կփլվի։ Պատասխան, ինչ վերաբերում է կոնգրեսի ընտրություններին մասնակցելու կամ չմասնակցելու վճռին, ապա համագումարից խնդրում եմ դրա իրավասությունը պատվիրակել նորընտիր վարչությանը։ Ընտրում եք, չէ՞, վարչությունը։ Եթե վարչությունը որոշի մասնակցել ընտրություններին, կարող է փոշման, ես ձեր ծապերը կարող է խապուսիկել։ Մասնակցել ընտրություններին, ապա ինքնստիքյան հասկանալի է, որ կոնգրեսի ցուցակը ջարդվելու է իմ ցուցակը գլխավորելու պարտավորությունը ջարդվելու է իմ գլխին։ Դժվար է լինելու, բայց մի ճշմարտություն կա։ Կոնգրեսի ներկայությունը խորհրդարանում անհրաժեշտ է թեկուզ միայն այն պատճառով, որպեսզի
համատարած կակաֆոնիայի մտնոլորտում, ինչպես մեկ անգամ արդեն ասել եմ, ողջախոհության ճրակը մեր երկրում չմարի։ Շնորհակալություն եւ ցտես